Ազգային ժողովի մեծարգու նախագահ, Հայաստանի Հանրապետության մեծարգու վարչապետ, հարգարժան փոխոսնակներ, շատ հարգելի պարոն Ստանեսյան, սիրելի գործընկերներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականների ծրագրի կատարման ընթացքը 2022 թվականի կտրվածքով և արդյունքների ամփոփումը միջ Bun yerlisizansın uzun bir mirku hoş kastır çünkü Thomas'tanı pavasti hep kafat. Hayatını hazır jögu vinistiz he to, yehol ragrogne reis hafızetini ipkarti ki tila bıçak hep kafat. Yer sasatsi bol, nakadır ne lüem, nak ne rakutun kantrum, mer kambaustan ki kabarı turist, bu işle ben batsumem. Bol nakadır ne lüem, takvi Thomas'tanı namustalıçın hayatını gördün tahat. Եվ հետո ես նախաձեռնել եմ եւ ամենայն հավանականությամբ առաջիկայում այդ հարցը դառնա խմբակցությունում քննարկման առարկա եւ Թաքուի Թոմասյանը ամենայն հավանականությամբ տեղյակ լինելով այդ մասին սարքեց այս շոուն որ հետապնդելով երկու նպատակ նպատակ համար առաջին որ ճշմ գործադրի մեր խմբակցության որոշ գործընկերների վրա որ տեսեք Ես խոսացի դրանից հետո ինձ նկատմամբ էսպիսի բան արեցին եւ կամ էլ նաեւ հանրությանը ցույց տա որ ինքը էսպիսի համարձակ ելույթ ունեցավ եւ ամենից տեղի ունեցավ հիմա հարցից կապված Դենմեք ինչքան սինխրոն եք պարոն Քոչարյան հիմա բան հարցից կապված ես պետք է ամենն վստահությամբ հայտարարեմ որ շնորհակալ եմ իրավիճակի համար, որ մասնակիցն եմ մեր նորագույն պատմության մեջ տեղի ունեցող մի աննախադեպ երևույթի, որը հիմա տեղի է ունենում այս քանի օրը։ Այս մակարդակով քննարկում այս մտքերի այսպես կոչված պալիտրայով, սպեկտրով, ես ոչ լսել եմ, ոչ տեսել եմ իմ համեստ կյանքում։ Եվ նույնիսկ եմ ասում շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Արտաքին քաղաքականությունը մեր կառավարության ես միանշանակորեն կներեք անհամեմատության համար կիսում եմ եւ համաձայնեմ բարի տարի ճշտությամբ բայց անընդհատ ես վերջին ժամանակներս որ անընդհատ մտածում եք մտքերի մեջ ենք լինում ես անընդհատ ինձ հարց եմ տալիս վերջերս մենք ինչի՞ չենք խաղաղության պայմանագրի ստորագրում Վրաստանի հետ ինչի՞ չենք խաղաղության պայմանագրի ստորագրում Իրանի Իսլամական Հանրապետության հետ Ինչի՞ չեն խաղաղության պայմանագրի ստորագրում Թուրքիայի հետ։ Իսկ ուզում եք խաղաղության պայմանագիր ստորագրենք Ադրբեջանի հետ։ Շատ տրամաբանական հարց կարող է առաջանալ, պարոն Նախազարյան, որովհետև մենք իրանց հետ պատերազմի մեջ ենք։ Իսկ ով ասում որ մենք իրանց հետ պատերազմի մեջ ենք։ Մենք իրանց հետ պատերազմի մեջ չենք եղել։ Հայաստանի Հանրապետությունը երբեք պատերազմի մեջ չի եղել Ադրբեջանի հետ։ Արցախի ժողովուրդը մեր հայրենակիցները Ոտքի են կանգնել իրենց ինքնորոշումը իրավունքի իրենց ինքնորոշման իրավունքին տեր կանգնելու համար եւ Ադրբեջանի ժամանակվա իշխանությունները ցանկացել են արյունի մեջ խեղդել այդ ամեն ինչը եւ Արցախի մեր հայրենակիցները զենք են վերցրել իրենց իրավունքների պաշտպանության համար Հայաստանի Հանրապետությունից եւ աշխարից հազարավոր տասնյակ հազարավոր հայորդիներ գնացել են եւ իրենց կանգնել են իրենց եղբայրների քույրերի կողքին Ուրիշ բան, հիմա ես չգիտեմ, լավ չեմ տիրապետում միջազգային իրավունքին, ասենք մենք որպես իշխանություն, իհարկե ժառանգորդ ենք մեր նախին իշխանությունների, բայց արդյոք մենք պատասխանատու ենք իրենց բոլոր քայլերի համար, օրինակի համար, երբ որ 94 թվականին ստորագրվեց այդ զինադադարի պայմանագիրը, Հայաստանը նույնպես ստորագրեց, ես հասկանում եմ, որ ինքը ստորագրումա որպես միջնորդ, որ երկու այսպես կոչված հակամարտող կողմերին բարիշացնի բայց պարզվում է որ ոչ հետագա երբ որ այնպես արեցին որ Արցախը դուրս եկավ բանակցային գործընթացներից պարզվում է որ մի որոշ իշխանավորներ որոնք լեգիտիմ չեն եղել Իսրայելից մեր նորագույն պատմության մեջ երկու լեգիտիմ հատված է եղել մեկը 90 թվականից մինչև 95 թվականը որի ժամանակ գերագույն խորհրդի պատգամավոր եղել եմ ես եւ Վիգեն Խաչատրյանը ներկաներից եւ նաեւ հեղափոխությունից հետո որտեղ նորից ես խորհրդանի անդամ եղել եմ ես հետո Վիգեն Խաչատրյանը միացել է 8-րդ գումարումով այսինքն ես միակ մարդն եմ
դեր մեջ, որ մեր Հայաստանի նորագույն պատմության մեջ երկու լիգիտիմ հատվածների անդամ եմ եղել։ Հիմա հարց, եթե այդպես չի, եթե ոչ լիգիտիմ իշխանություն ա եղել, եւ իրենք Արցախի ժողովրդի հերոսական պայքարի դափները քաշել են իրենց վրա, որ ավար բաժանեն, եւ հետագայում էլ ավար բաժանեն փողերը ստեղից տանելով, ընդդեղից բերելով եւ այլն եւ այլն։ Հիմա ես որպես իշխանավոր պատասխանատու եմ իրենց առաքելի համար։ Ես Ադրբեջանի ժողովրդի հետ ոչ մի խնդիր չունեմ եւ ադրբեջանական պետության հետ ոչ մի խնդիր չունեմ։ Կոնֆլիկտը լրիվ ուրիշ տեղ է։ Հետեւաբար այն քաղաքականությունը, այդ իմաստով որ իրականացնում է մեր կառավարությունը, միանշանակորեն իմ համար ընդունելի է։ Հիմա մի քիչ ներքին մեր գործերի հետ կապված, դե բնականաբար պարոն Խաչատրյան շատ ճիշտ ասաց, այսինքն չի որ մենք գտնվենք, որ մենք նվերենք մեր ժողովրդի համար։ Մենք էլ մեր թերություններ ունենք, եւ ես հնարավորություն ատարեց այսպիսի քննարկումները որոշակի թերություններ առաջ քաշելու։ Եթե իմ գործընկերներից որոշների այսպես կոչված ուշադրությունը պիտի բանանեմ, ձանձրացնեմ, ներողություն եմ խնդրում, բայց բոլոր դեպքերում կապված այսպես կոչված առաջին դասարանը ընդունվելու այդ էլեկտրոնային համակարգի հետ։ Երբ որ տիկին Անդրեսյանը պատասխանեց հարցերին, իհարկե ես կարծում եմ, որ այդ համակարգը որ ներադրվել, հետապնդելը մի հատ ազնիվ նպատակ, որպեսզի այն կոռուպցիոն սխեմաների դեմը առնի, հասկանալի է, բայց հիմա մենք ունենք այսպիսի իրավիճակ, օրինակ վաղարշապատում կարող է լինի դպրոց տեսականորեն, որտեղ առաջին դասարան ընդունվեն միայն կողքի գյուղերի բնակիչները, բնակիչների երեխաները ներողություն։ Եվ այդ դպրոցի կողքի շենքերի երեխաները չկարողանան գնալ այդ դպրոց տեսականորեն։ Երևանում կա իրավիճակ, ոչ տեսական, պրակտիկ, որ երեխան ապրում է կողքի շենքում, չի կարողացել գնալ այդ դպրոց։ Դա ճիշտ է, թե սխալ։ Դե, եթե ճիշտ է, ուրեմն ես սխալ եմ, հասկանալի է։ Էլ չեմ խորանում այդ երևույթի մյուս հետևանքների մեջ, այն որ Երևանում խցանումները պայմանավորված են ոչ միայն դրանով, իհարկե, այն որ այդ երևույթը ազդում է Երևանում խցանումների վրա, ոչ մեկը չհակառակվեց եւ բոլորը քննարկումների ժամանակ ընդունեցին։ Հիմա եթե դա ճիշտ է, ուրեմն ես սխալվում եմ, ես ուրախ եմ, որ սխալվում եմ, եթե դա չի ազդում մեր կրթական համակարգի վրա, ես բանա գտնում եմ, որ ցավոք սրտի, եթե նույնիսկ դիսկրիմինացիոն էլեմենտներ կա, եթե երեխաները հավաքվում են մի հատ պրեստիժ դպրոցում, ինչ-որ ձևով, պրեստիժը կպցնում են ճակատին, հետո ես կոմ, այն կոմ, այն կոմ, այդ պրեստիժի վայելելուց հետո արդեն այլ քայլեր են ուզում անել, այլ բաներ ուզում վայելել, եւ դա վտանգավոր է, պետք չէ դիսկրիմինացիոն բաները։ Եվ կարճ անդրադառնամ նաև շնորհակալ եմ պարոն վարչապետին, որ գույքարգ հետ կապված իմ այդպես կոչված դիտարկմանը ինքնընթացք է տվել, եւ մենք քննարկում կունենանք, բայց բոլոր դեպքերում ուզում երկու խոսքով ասել։ Կարոսապատման հետ կապված, կարոսապատումը շինարարությունը, շատերը համարում են, որ տնտեսության լոկոմոտիվն է, բայց ես գտնում որ շինարարությունը դա տնտեսության հայելին է։ Եթե շինարարությունը ծաղկում է, շարքային ընտանիքը կարողանում է գնել բնակարան, ապա ամեն ինչ օքեյ է։ Եթե շինարարությունը ծաղկում է եւ շարքային ընտանիքը չի կարողանում գնել բնակարան, ապա դեռ խնդիրներ կա։ Հիմա մեր մոտ տարբեր հանգամանքներից ելնելով բնակարանների գներ անընդհատ աճում են։ Դա կարող է բերել վտանգավոր հետևանքների, դա կարող է բերել ընդհանուր միջև բանկային համակարգի փլուզման, որը շատ վատ արդյունքների կտա։ Հետևաբար մեր քաղաքականությունը պետք է լինի, կառավարության քաղաքականությունը պետք է լինի հնարավորինս անել, որպեսզի բնակչության եկամուտների աճման տեմպը գերազանցի գոնե, գերազանցի տների գների ցանգացման տեմպին։ Ինչու՞, եւ այդ իմաստով հետո առաջարկություններ, որ գույքահարկի հետ կապված, նաև այդ որպես մի էլեմենտ, ոչ թե ամբողջական լուծում, եթե մեկը ունի մի առանձնատուն, որը արժի 1 միլիոն դոլար, մյուսը ունի 10 բնակարան, որոնք արժեն 100 հազարական եւ արդյունքում 1 միլիոն դոլար, ապա դրանց գույքահարկը պետք է լինի նույնը, այլ հավասար պայմաններում բնականաբար։ Որպեսզի ես, երբ որ առնեմ 10-րդ բնակարանը կամ 7-րդ բնակարանը, լավ է, որ առնեմ, բայց իմ ունեմ, թե ինչի համար եմ առնում, ոչ թե առնեմ որպես գույք քնասնեմ, այլ առնեմ որպես բան, կամ բիզնես նպատակներով, կամ նման նպատակներով։ Շնորհակալություն։